Թողի զուր օրագրի պատճառով անդիմության այդքան շատ նեղություններ չտան, որովհետև օրագրի լինելիությունը ամենևին կախված չէ անդիմության լինելիությունից։ Բոլոր այն մարդկանց, ովքեր մտածում են, որ ինչ-որ ձևով հնարավոր է փակել, կախեցնել օրագիրը, այդ մարդկանց երազախապություն է սպասում։ Ես պաշտոնապես հայտարարում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում դատական իշխանությունը ներքաշված է մաֆիոզ կառույցների մեջ։ Ասում այսօր արդեն համոզվեցի, որ գործ ունեմ մաֆիայի հետ, մաֆիա, որը ղեկավարվում է Հայաստանի Հանրապետության ներքին գործերի և ազգային անվտանգության նախարար Սերժ Սարգսյանի կողմից։ Հաղթանակ! Հաղթանակ! Սիրելի ժողովուրդ, այսօր Երևանում ուժեղ երթ է լինելու։ Հաղթանակից հետո նրանց աշխատանքը ընդամենը շատ ավելի հեշտանալու է, որովհետև նրանք ստիպված չեն լինելու կաշառքներ տալ, ամեն օր հանցանքներ գործել 2 կոպեկ աշխատելու համար։ Հայաստանը դառնալու է օրենքի, օրինականության, հավասար հնարավորությունների երկիր, երկիր, որտեղ մարդիկ ապրում են, ստեղծագործում են, արարում են լիարժեք, առանց խոչընդոտների։ Այսօր իշխանությունը գոյատևում է, շարունակում է գոյատևել Հայաստանի Հանրապետության հաշվին, Հայաստանի Հանրապետության քաղաքացու հաշվին, Հայաստանի Հանրապետության ապագայի հաշվին։ Այսօր իշխանությունը մի բան ունի անելու Հայաստանի Հանրապետության ժողովրդու և քաղաքացու համար։ Հնարավորինս անցնցում, սեփական կամքով, հեռանալ, ուղղակի հեռանալ։ Ասում են, ես ինչը քոննա, ասում են, չէ, հորողբորս տղուննա, այսինքն ամբողջ երկիրը ձերնա, ընտանիք եք պահում ու ձեր պահած ընտանիքների ֆոնինա, որ այսօր Հայաստանի Հանրապետությունում 200,000 ընտանիք աղքատա, հացին կակայա, ասում են, դուք ձեր տենց ընտանիքները պահեք, դատ կարգի իրավիրեք, հա, ստե բազար չի արա, բանակի գնդապետները, փոխգնդապետները, մայորները 20 տարի որ խրամատի տուն տնից խրամատ են արել, այդ մարդիկ տուն չունեն, դա պետք է ներքին կուլտուրա ունենան, այդ պալատները չկառուցեն, ամեն մեկը մի հատ բանի Արարատի բույի սարավ է կալել, վրեն մի հատ Արարատի բույի տուն սարքի։ Ես ունները տասա, ինչ եք զգում, երբ որ թոշակառուներին 2000 դրամ եք տալիս, ու ինչեւ դուք ելույթ եք ունենում, այդ ընթացքում ձեր բիզնեսը ձեզ արդեն 10 միլիոն դրամներ ա բերում։ Ինչ զգացողություններ ունեք։ Ուզում եմ հասկանամ, հաքինդ ինչա, որ դուք որպես կառավարության անդամ ընդհանրապես գիտակցում եք, թե ինչա նշանակում տարիներով նոր շորտ չունենալ, տարիներով երեխեքի համար նոր շորտ չառնել, դուք հասկանում եք դա, թե չէ։ Պահպանիչ եւ հույն հավատացելոց Քրիստոս Աստված մեր, պահիր պահպանիր Հայաստան աշխարհս, քեզ հավատացող եւ քեզ սուսացող հայ ժողովուրդս, անթովանյա սուրբ եւ պատվական խաչի վրկո իբաղության, հրկյա հերևելի եւ աներևույթ ուշնանգույն, արժանավորյա գույքյան փառավորե, ըսկես անթոր եւ ընսրկող քույն, այժմ եւ միշտ եւ հավիտյանս, հավիտենից, ամեն։ Հայաստան, թե՞
եղբայրներ, պարոն Կուտոյան, պարոն Գասպարյան, պարոն Սարգսյան, Վիգեն Սարգսյան, գնացեք Սեր Սարգսյանին բացատրեք, որ իր գնացքը գնացել է, ավելի լավ է նա, առանց ավելորդությունների, ուղղակի հենց այսօր, հենց այս երեկոյան, հրաժարական տա! Ոչ ոք չգիտեր ինչ է լինելու։ Դա։ Ոչ ոք չեր ասել, թե հեշտ է լինելու։ Եվ ուրեմն գնացինք։ Ամեն ոք իր թույլ կողմն ունի, անգամ ամենափորձվածն ու խորամանկը։ Դուք Հայաստանի Հանրապետությունում չունեք այն իշխանությունը, ինչի մասին ձեզ զեկուցում է։ Դա ուղղակի ուլտիմատումը, շանտաժ պետությանը, օրինական իշխանություններին։ Ընդդեմ օրենքի, հանուն օրինականության։ Back on the streets of Yerevan, thousands of demonstrators answered the call of Armenia's opposition leader Wednesday to once again demonstrate for political change. Սագրվող պատմություն է մի նոր Ես պարտվել եմ, պարտվել եմ քանիցած Republican Party, which is trying to keep power Բայց իմ կամքը ամուր է քարիցել Իմ խոգին հանձնվել չգիտի Եվ մենակ չեմ, մենակ չեմ, մենակ չեմ Քայլում եմ, քայլում Տեսնում եմ երկրից տառապանքը, ստահոտ ճառողի պարկսին, համոզվում եմ կրկին, որ իմ ջանքն է, փակ ուղին չեղքելու բանալին, ու ելել եմ, գտել եմ ժպիտս, և ձեռքերս բաց պարզել վեր, որ լույսի մարտնչողս պետի պես, Երդեմ ծնցության ժամը մեր Եվ մենակ չեմ, մենակ չեմ, մենակ չեմ Հայլում են, հայլում են, հայլում Ու մեր մեկ տեղո աչկերի մեջ Հույսի արայնակ է մի Take a step and reject Sej. That was the rallying cry for hundreds of thousands of Armenians in April and May this year, who took to the streets and forced the resignation of Armenia's president turned prime minister, Serj Sargsyan.
Արտակարգ թողարկում, վարչապետ Սերժ Սարգսյան հրաժարական տվեց։ Դեմ 42 որոշումը ընդունվել է։
հայրենիքդ մեջ ոչ մի փշալը, ազատության ճանապարհին հայերի համար չկա ոչ մի պատնեջ, ոչ մի փշալը, ազատության ճանապարհին հայերիս համար. Հայ ազգը հերոս ազգ է հերոսների մեջ, հայ ազգը փարոս ազգ է փարոսների մեջ. Ուսուսի տված հերոսացել ենք բոլորս, այսքան ուրախ չէի տեսե հորս ու մորս. Ուսուսի տված հերոսացել ենք բոլորս, այսքան ուրախ չէի տեսե հորս ու մորս. Ազատության ճանապարհին չթողես անտեր, չունենք ուրիշ հավատք, ուրիշ ոչ մի տեր, ազատության ճամփին մեզ չթողես անտեր. Հայ ազգը հերոս ազգ է հերոսների մեջ, հայ ազգը փարոս ազգ է փարոսների մեջ. Ուսուսի տված հերոսացել ենք բոլորս, այսքան ուրախ չէի տեսե հորս ու մորս. Ուսուսի տված հերոսացել ենք բոլորս, այսքան ուրախ չէի տեսե հորս ու մորս. Այսքան հպարտ չէի տեսել հորս ու մորս. Այլևս երբեք ոչ ոք չի համարձակվի բռնանալ ժողովրդի կամքի վրա, այլևս երբեք որևէ մեկը չի համարձակվի ժողովրդին նվաստացնել ընտրակաշարքի, վարչական հարգանդրանքի կամ որևէ այլ միջոցով հայ ժողովրդի վերածնունդն ու թռիչքը կասեցնելու, ժողովրդի հույսն ու լավատեսությունը կոռուպցիայի ու ամենաթողության մեջ խեղդելու ցանկացած փորձ կարժանանա ջախջախի չակահարվածի եւ Հայաստանի Հանրապետության հաղթական քաղաքացին, այլևս երբեք թույլ չի տա պետականության կամ քաղաքացիության կորուստ, ինքնիշխանության եւ իրավունքի կորուստ, հավատի եւ լավատեսության կորուստ. Հայաստանի Հանրապետությունը երկիր մոլորակի վրա պետք է գոյություն ունենա հավիտյան. Հայաստանի դրոշը պետք է հավիտյան ծածանվի, խորհրդանշելով մեր ոգին ու հպարտությունը, մեր ազատությունն ու ինքնիշխանությունը. Փառք Հայաստանի Հանրապետությանը, փառք Հայաստանի զինված ուժերին, հուրա! Chalo, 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 chalo.
Երևակայի եթե հայերով միանում ենք, մենք վերջը տոնում ենք ազգի հաղթանակը։ Սիրո հրավառության քիչ-քիչ միանում է Արցախը, մեզ հետ են մեր սփյուռքն ու բանակը։ Հավատահպարտություն է, հայի սիրտը զգում է, կողքի անծանոթը իրոք հարազատ է։ Հավատաուրախություն է, բացվում է նոր օրը, գոռում են բոլորը, կեցե Հայաստանը։ Ես ու դու տվել ենք ձեր ձերքի, հաղթանակը հայերին է, թող հնչի զուռնադը հոլ չէ, որ մենք ենք տերը մեր երկրի, Նիկոլ, ուրա, երջանկությունից թերա, Երևակայի չկա ավելի հաճելի բան, քան այն, որ քո ազգը, քո հայը ժպտում է։ Ես ու դու տվել ենք ձեր ձերքի, հաղթանակը հայերին է, թող հնչի զուռնադը հոլ չէ, որ մենք ենք տերը մեր երկրի, Նիկոլ, ուրա, երջանկությունից թերա, Վարչապետ ընտրվելուց հետո, սիրելի ժողովուրդ, ամենակարևոր արդյունքը Հայաստանի Հանրապետություն ավելի շատ գալիս է, քան Հայաստանի Հանրապետությունից հեռանում է, ինչը կարելի է համարել արտագաղթի կանխման առաջին և շատ կարևոր փուլ։ Բազմաթիվ միջազգային կազմակերպություններ, օտար երկրապետություններում և օֆշորային գոտիներում Հայաստանի Հանրապետության բարձրաստիճան պաշտոնյաների ունեցած ակտիվները բացահայտելու, սառեցնելու և Հայաստան վերադարձնելու հարցով։ Ժողովրդից գողացվածը կոպեկ, կոպեկ վերադարձվելու է մինչև վերջ, մինչև վերջ։ Այս 100 օրվա մեջ ինչով ես եմ տեսա, դա իմ գնահատականն է, որ ահագին խնդիրներ կային, որոնք մաքրվեցին ու մաքրվում են։ Ամենակարևոր փոփոխությունը ձեզ համար որպես քաղաքացի ո՞րն էր, որ այս 100 օրվա ընթացքում արձանագրել եք։ Այն, որ ժողովուրդը այնինչ հավատքով քայլեց Փաշինյանի կողքին, ականատես եղավ որոշակի գործողությունների, որոնք ևս ցույց տվեցին, որ իրոք քայլ և ցույց տվեց խոսքը գործի վերածելով։ Ինչքան մեղավոր կա ծաղին պատժի։ Հին ժողովուրդին, հին աշխատողները, հին ղեկավարները իրավունք չունեն մեր մեջ խառնվեն։
նորերը պտելնեն, նորերը ավելի ուժեղ են, ավելի շատ գիտելիքներ ունեն, քան տեհները։ Կոհեք վարչապետի այս 100 օրվա աշխատանքը։ Ինչի պրոցենտը։ Այս ուրախությունը, որ տեսնում եմ մեր ժողովրդի դեմքին, այս հույսը, այս հավատը, այս ժպիտը, ես զարմացել եմ, գնացել եմ, հետո հիմա եկել եմ հանրահավաք, հենց հանրահավաք, ես սիրում եմ մեր վարչապետին, մենք սիրում ենք մեր վարչապետին, սատար ենք մինչև վերջ։ Վերջապես ժողովրդից ծիծաղն եմ տեսնում, վերջապես այս երիտասարդության աչկերում բոց եմ տեսնում, վաղվա օրվա նկատմամբ հավատ եմ տեսնում։ Ես կարծում եմ պետք է լինի օրինական երկիր, պետք է լինի օրենքի երկիր, ու մեր երեխաները երջանիկ և ազատ երկրում ապրեն։ Աչկս է վերին է գեղինա, տոտիկ, տոտիկ, ձվածերը տեղինա, տոտիկ, տոտիկ, աչկս է վերին է գեղինա, տոտիկ, տոտիկ, աղկիմը փոքրիկ է տոտիկ է ներին է հարկավոր է, կոշիկ, կոշիկ, որիմը փոքրիկ է տոտիկ է ները էլ չը մտիմ, կոշիկ, կոշիկ, աղկիմը փոքրիկ է տոտիկ է ներին է հարկավոր է, կոշիկ, կոշիկ, որիմը փոքրիկ է տոտիկ է ները էլ չը մտիմ, կոշիկ, կոշիկ։ Հրանսայեն և որիս է, սպուրկի են և հոս ենք, միասին ենք։ Ինչ ասեցի խրովեց իրի յարմկն է, յարմկն է, կանգնար արդասունք թապեց իրի յարմկն է, տխուրը մեն է, յարմկն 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 է, տխուրը մեն է։ 2015-ին Սիստեմը Վտանի շոյի ատ մեր տեսած երանդը և ժպիտները երդասարդության արդեն իսկ նաև տեսանք հողոցներում Հայաստանի այս ամիս այդ նույն երանդներ և նույն ուրախությունն էր։ Չերեց իրը զիսպանեց իրի յարմկն է, յարմկն է, զորով խայտը ռակշինեց իրի յարմկն է, տխուրը մեն է, յարմկն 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 է, տխուրը մեն է։ Yarmekene, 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 tekhuremene, yarmekene, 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 tekhuremene, yarmekene. Բայց ես ուզում եմ ասել, հաստատեք իմ ասածը, որ մենք պատրաստ ենք ազգովի ջախջախի չհակարված տալու Ադրբեջանի ծանկացած սադրանքի։
ստեղաց որդիկը շուլով գրհան Ձնգի չիչավ կաչ սասունցին լույն մե էլի սասնավոքին դեր ենք անգնում մեր ողջ եգրին բիդի վերցնենք այն ասկովին ու են սասնապետի գլխին մեր թարոշը բիտ զազանվին Չենք ուզում նորից որ արյուն կապի ուզում ենք ծարկի հիրջ աշխարի Մայս թե խաղաղ անչը դրվի արյան գնով արնենք պիտի պիտի նորից մեր լինի սասուն տարոն դուր ու բերան ուր են սասնա պերտի գլխի մեր դրոշը պիսածան մի Չար հարուն պարի դեր գտարնանք մենք մեր երգրին Սուրպ ասիսին ու եպրատին անդող լրան սիպան սարին ու են սասնա պերտի գլխին մեր թրշը բիցազանի երդութում ենք ահա մշտել ճամբոքով Մեր սուրտ նամյած իշարագով Ամբոչ այության չանդրի դլով Մենք պիտի տանենք այլում հաղթանակ Ձնգի չիչավ կաչ սասունցին Նույն է էլի սասնավոքին Չեգին, բիդի վերցնենք այն ասկովին Ու են սասաբերդի գլխին Մեր թարոշը մի ծածանվին